Պարզեցնել արտահայտությունը։ Ունենք 5 անգամ քառակուսի արմատ 117։ Եկեք գրենք։ 5 անգամ քառակուսի արմատ 117։ Ահա, պետք է փորձենք այս թիվը պարզեցնել։ Ընդ որում քառակուսի արմատ 117-ը ամբողջ թիվ չէ։ Առաջարկում եմ 117-ը վերլուծել այնպիսի արտադրիչների, որոնցից մեկը ունի ամբողջ քառակուսի արմատ։ Օրինակ, այդպիսի թիվը 9-ը։ Եկեք փորձենք 117-ի թվանշաններն իրար գումարենք եւ տեսնենք, եթե ստացվի 9-ին բաժանվող թիվ, ապա 117-ն էլ կբաժանվի 9-ի։ 1-ին գումարած 1 հավասար է 2, 2-ին գումարած 7 9-ը։ Այո, հետեւաբար 117-ը բաժանվում է 9-ի։ Բաժանման գործողությունը կանենք այստեղ, անկյունում։ 117 բաժանած 9-ի։ 11-ի մեջ 9-ը 1 անգամ է։ 1 անգամ 9-ը 9-ը, 11-ից հանած 9-ը 2։ Եվ իջեցնենք 7-ը, 27-ի մեջ 9-ը 3 անգամ է։ 3 անգամ 9-ը 27։ 27-ից հանած 27 0։ Ստացանք 13։ Ուրեմն 117-ը հավասար է 9 անգամ 13։ Կարող ենք այստեղ գրել. սա հավասար է 5 անգամ արմատի տակ 117-ի փոխարեն գրել իր արտադրիչները 9-ը եւ 13-ը։ Այսինքն 9-ը անգամ 13։ Ահա, ինչ կարող ենք անել հիմա։ Իջնենք հաջորդ տո։ 9-ը ունի քառակուսի արմատ։ Այն հավասար է 3 անգամ 3, այնպես չէ՞։ Սա հավասար է 5 անգամ քառակուսի արմատ 9-ը անգամ քառակուսի արմատ 13։ 13, այո, հնարավոր է քառակուսի արմատի տակ գտնվող արտահայտությունները վերլուծել այսպես։ Իսկ սա էլ հավասար է 5 անգամ քառակուսի արմատի 9-ը, գիտենք որ հավասար է 3։ 3 եւ անգամ քառակուսի արմատ 13։ Այս սա վերլուծել չենք կարող, քանի որ 13-ը պարզ թիվ է։ 13, ահա, իսկ սա հավասար է 15 անգամ քառակուսի արմատ 13։ 13 գրենք նարնջագույնով։ Ահա, պարզեցրեցինք։ Հասկանալի է, չէ՞։ Հիմա եկեք մեկ այլ նմանատիպ վարժություններ լուծենք։ Սա առաջինն էր, այստեղ էլ լուծենք երկրորդ։ Բաժությունը, որ կլուծենք, հետևյալն է. 3 անգամ 3 անգամ քառակուսի արմատ 26։ Քառակուսի արմատ 26։ Ահա, ինչ կարող ենք անել հիմա։ 26-ը փորձենք վերլուծել արտադրիչների։ Այն զույգ թիվ է, դեպաբար կարող ենք գրել 3 անգամ այն բաժանել 2-ի։ 2 անգամ 13։ Ահա, իսկ ինչ անենք հիմա։ Դե 2-ը պարզ թիվ է, 13-ը նույնպես։ Դրանցից ոչ մեկը չունի ամբողջ քառակուսի արմատ։ Հետևաբար չենք կարող պարզեցնել այս արտահայտությունը, այն ստիպված ենք թողնել այնպես, ինչպես կա։ 3 անգամ քառակուսի արմատ 26։ Ահա, ուրեմն առաջինը վերլուծել ստացվեց։ Իսկ երկրորդը ոչ։